Սյունիքում 4 հոգու կյանք խլած սահմանային միջադեպից հետո Ադրբեջանն այսօր Հայաստանին մեղադրել է Քելբաջարի ուղությամբ հետախուզական թռիչք իրականացնելու համար։ Իլհամ Ալիևը իր երթմնակալությունն օգտագործել է Հայաստանին հերթական պահանջները ներկայացնելու համար։ Գլխավոր շտաբի պետի 3 նոր տեղակալ, 3 վարչության նոր պետեր, զինված ուժերում կադրային փոփոխություններ եւ փոխատեղումներ են։ Ես չեմ կապում այս գործողությունների հետ, որովհետև նորից եմ ասում, գլխավոր շտաբում դեռ շատ փոփոխություններ կլինեն։ Պաշտոնական Բաքուն հայտարարում է, թե պատրաստ է համագործակցել Երևանի հետ երկու կողմից անհետ կորածների որոնման աշխատանքներում, ոչ մի բառ չասելով Ադրբեջանում պահվող հայ գերիների մասին։ Դա քաղաքական որոշման արդյունքում պետք է առաջ մղվի, բայց մենք տեսնում ենք, որ ամենատարբեր մակարդակներով հայտարարում են, որ այդ հարցին դեռևս անդրադարձ չկա։ Մենք թույլ ենք տալիս, որ մարդիկ սխալներ թույլ տան երբեմն, չնայած այս պարագայում ես վստահ եմ, որ բարձի, որ այդպիսի սխալներ էլ առանձնապես չկա։ Ոչ թե սխալվելու իրավունք ունենած չունենած, մենք բոլորս էլ սխալվում ենք։ Բայց հարցը սխալի բովանդակությունը եւ էությունն է։ Իրավապահների գործողություններից կառավարության նիստում հրապարակավ դժգոհած էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հայտարարել է իր հրաժարականի մասին, սակայն հայտնի չեն պատճառներն ու մանրամասները։ Հայաստանը Ռուսաստանից մինչև այս պահը որևէ պաշտոնական տեղեկատվություն չի ստացել Ջերմուկ հանքային ջրի հետ կապված խնդրի կապակցությամբ։ Ռոսպոտրեբնադզորը դադարեցրել է Ջերմուկի առանձին խմբաքանակների վաճառքը։ Ուկրաինական բանակը Սև ծովում հարվածել է ռուսական դեսանտային նավին։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը մեծ ձեռքբերում է անվանել ուկրաինական զինված ուժերի հաջող գործողությունները Սև ծովում։